Երիտասարդ տարիքում ամեն ինչ թվում է շատ անհոգ, սեռական կյանքը նույնպես բացառություն չէ։ Մեր այսօրվա հերոսի սեռական կյանքը բավականին հախուռն է ու խայտաբղետ։ Արդյունքում նա հայտնվել է բավականին տխուր իրավիճակում և փորձում է գտնել ելքը։ Նրան անհանգստացնում է մի խնդիր, վարակված է նա, թե ոչ։ Լսենք և փորձենք օգնել նրան։ Ես 24 տարեկան եմ ու իմ կյանքում շատ բուռն կյանք եմ ապրում, որպես այդպիսին, գիշերային հարուստ կյանք։ Եվ ինչպես է արտահայտվում այդ հարուստ կյանքը։ Ունեմ ընկերուհի, ում հետ շատ ազատ հարաբերությունների մեջ ենք, ու արդեն երկար, մոտավորապես 3 տարի, առանց ինչ-որ կաշկանդվելու և ոչ մի բանի, մենք նաև սեռական հարաբերություններ ունենք իրար հետ։ Որքան ժամանակ։ Մոտավորապես 2 տարուց ավել է արդեն։ Եվ ես նրա այդ հարաբերությունների ժամանակ հանգիստ եմ, ինձ լավ եմ զգում ինքն էլ ինձ հետ։ Առհասարակ շատ ենք սիրում իրար հետ գնալ, պարել, ուրախանալ։ Ու եթե այդ ընթացքում էլ ինչ-որ ակումբում բան, այնպես ավելի հարմար տարբերակներ են լինում, որպես այդպիսին գիշերային կյանքը իրար հետ շարունակելու համար։ Ես դեմ չեմ, ինձ դասավորում եմ այդ ընկերուհիս էլ չի խանգարում մեզ, և ես ուրիշի հետ եմ նաև սեռական հարաբերություններ ունենում։ Այսինքն միաժամանակ ունեք մի քանի զուգընկերուհի։ Այո, կարելի այդպես ասել, ուղղակի այդ ընկերուհիս ինքը հիմնական է, լիտես որպես այդպիսին, իսկ մնացածների հետ, եթե ստացվեց, ստացվեց, եթե չէ, հոգ չէ։ Այսպես ասել։ Որքան ժամանակ է, որ այդպիսի կենսակերպով եք ապրում, հախուռն և անկանոն։ Այդ մոտավորապես արդեն տարուկես այլ իտենց։ Բայց սենց մի հատ խնդիր կա, ես վերջի ժամանակներում ես գիշերային ակումբ էի գնացել ու մի կնոջ հետ տենց շատ պատահական հանդիպեցինք, ծանոթացանք իրար հետ ու շատ լավն էր, տենց գրավիչ էր ինքը։ Ունենց ստացվեց, խմած էինք, ահագի խմեցինք, հետո տենց մի անգամից գնացինք իրանց տուն ու հարաբերությունների ժամանակ ես առանց պաշտպանվելու եմ էլի նրա այդ հարաբերություններ ունեցել։ Իսկ ինչու՞։ Ինչո՞ւ էիք։ Այնտեղ ստացվեց, դե երևի շատ էինք խմել դրանից էր։ Կամ ցանկությունը ավելի մեծ էր երևի։ Եվ բայց մինչև այդ ես միշտ ինձ տիրապետել եմ էլի ունեցել եմ, միշտ պաշտպանվել եմ հարաբերություններից առաջ։ Բայց այդ ժամանակ այտենց ստացվեց ու հիմա ես մի տեսակ ներքին զգացողություն ունեմ, որ ինչ-որ վարակ կա, բան կա, ուզում եմ իմանամ ինչ անենք, ոնց անենք, հետո հանդիպել եմ իրան, հարցրել եմ, ասում եմ ես վարակված չեմ, բայց ես մեկ եմ, մեջս այտենց մտավախություն կա, էլի ինչ խորհուրդ կտաք ինձ։ Իսկ ինչ գանգատներ ունեք, եթե իհարկե ունեք։ Այտենց առանձնապես գանգատ չունեմ, որպես այդպիսին, ամեն ինչ նորմալ է, ուղղակի մի տեսակ ներսես նստածա, որ ինչ-որ վարակ կա ու ուզում եմ դիմեմ էլ ինչ-որ մեկին։ Ինչպես հասկացա ձեր խոսքերից, տեղի ունեցել չպաշտպանված սեռական հարաբերություն, որից հետո ձեզ մոտ առաջացել է վախ, կապված այն հանգամանքի հետ, որ կարող է վարակված լինեք, ճիշտ է։ Այո։ Շատ բարի։ Ասացեք, խնդրեմ, մինչ այդ ունեցել եք էլի չպաշտպանված հարաբերություններ ուրիշների հետ։ Ոչ, այդպիսի բան չի եղել։ Նույնիսկ իմ մշտական ընկերուհու հետ միշտ պաշտպանված է եղել մեր հարաբերությունների մեջ։ Այսինքն ձեր ողջ սեռական գիտակցական կյանքի ընթացքում դուք միշտ պաշտպանվել եք, և դա միակ դեպքն է եղել, որի ժամանակ դուք չեք պաշտպանվել։ Ես ճիշտ հասկացա։ Այո, այո։ Այս դեպքում պետք է իհարկե ժամկետը պարզել, երբ է դա տեղի ունեցել։ 2 շաբաթ առաջ։ Եվ մինչև հիմա որևէ գանգատ դուք չունեք։ Ոչ։ Շատ բարի, իսկ մինչ այդ երբևիցե ստուգվել եք։ Չէ, խնդիր չի եղել, չեմ էլ ստուգվել։ Ընդհանրապես երբեք չեք ստուգվել։ Ոչ։ Լավ,
Ձեր զուգընկերուհին, որի հետ ունեցել եք պատահական սեռական հարաբերություն, որևէ գանգատ ունի? Դե ես հարցրեցի իրան դրանից հետո, ինքը ասաց, չէ, ինքը ստուգվել է, ինչ-որ խնդիրներ չունի։ Խնդիրներ չունի։ Շատ բարի։ Առաջին հերթին իհարկե պետք է նշել, որ միշտ պետք է խուսափել պատահական սեռական հարաբերություններից։ Որքան էլ որ սեռական ցանկությունը գերիշխող լինի, միշտ պետք է իհարկե ուղեղը լինի, այսպես ասած, հսկող, կարգավորող իրավիճակում, քանի որ պատահական սեռական հարաբերությունը հղի է մի շարք բացասական հետևանքներով։ Նախ եւ առաջ, ինչպես դուք արդեն նշեցիք, առաջին եւ լուրջ մտավախությունը սեռավարակներն են։ Բանն այն է, որ միշտ չէ, որ սեռավարակները որևէ ձևով զգացնել են տալիս։ Որոշ սեռավարակներ ընդհանրապես կլինիկորեն չեն արտահայտվում եւ որևէ գանգատ չի լինում։ Այսինքն, սպասել, որ սեռավարակը ինչ-որ ձևով ձեզ պետք է անհանգստացնի, իհարկե անիմաստ է, որովհետեւ այս դեպքում կարող են գանգատներ ընդհանրապես չլինել։ Դասական գանգատները ծակոց, մռմռոց, քոր, հոտ, արտադրություն, կարմրություն, հաճախամիզություն կամ ցավոտ միզարձակություն միշտ չէ, որ կարող են լինել կամ էլ լինում են վերոնշյալ գանգատներից մի քանիսը։ Հետևաբար, այս դեպքում, եթե դուք ունեցել եք չպաշտպանված սեռական հարաբերություն, առաջին քայլը, որը պետք է կատարեք, ստուգվելն է։ Ինչպես պետք է ստուգվել։ Նման դեպքերում իհարկե ցանկալի է, որպեսզի դուք հանձնեք գոնե մի քանի ամենահիմնական անալիզները, որոնց միջոցով արդեն պարզ կլինի ձեր վիճակը։ Առավելևս, եթե դուք ապրում եք, ինչպես դուք նշեցիք, ակտիվ հախուռն սեռական կյանքով, այս դեպքում նույնպես իհարկե ցուցված է եւ ցանկալի է, որ դուք տարվա ընթացքում գոնե 1-ից 2 անգամ պարտադիր անցնեք սեքսոլոգիական հետազոտություն։ Դա բարդ խնդիր չէ եւ ձեզանից շատ ժամանակ չի պահանջվում։ Դրա համար հանձնում եք ամենահիմնական անալիզները։ Դրանք են։ Առաջին հերթին իհարկե պետք է պարզել, թե սեռավարակների առկայություն կա թե ոչ, որի համար հանձնում են քսուկ։ Որպես լրացուցիչ հետազոտություն իհարկե հանձնում են արյան անալիզ, պարզելու թաքնված սեռավարակները, որոնք շատ դեպքերում իհարկե պարզվում են միմիայն արյան հետազոտության կամ էլ հատուկ հետազոտության միջոցով, որը կոչվում է PCR հետազոտություն, որի օգնությամբ նույնպես էլի ստուգում են այն սեռավարակները, որոնք կարելի է ստուգել միայն այս տարբերակով։ Այնուհետև իհարկե ցանկալի է հանձնել մեզի քննություն, որը նույնպես բավականին ինֆորմատիվ է այս առումով, որպեսզի պատկերը լինի ամբողջական, ցանկալի է հանձնել նաև սերմնահեղուկի անալիզ, որի օգնությամբ պարզվում է վերարտադրողական համակարգի վիճակը, եւ այս անալիզների ամփոփ պատկերի դեպքում միմիայն կարելի է իհարկե ընդհանուր պատկերացում կազմել ձեր սեռական եւ վերարտադրողական առողջության մասին։ Իհարկե սրան ի հավելումն պետք է ավելացնել նաև մանրակրկիտ զրույցը այցելուի հետ, պարզելու թե ինչ կենսակերպով է ինքը ապրում, երբ է ունեցել չպաշտպանված հարաբերություն, առհասարակ նրա սեռական վարքագիծը վերլուծել, որից հետո նշանակել համապատասխան անալիզներ եւ դրանց ամբողջական ամփոփ պատկերի դեպքում արդեն ներկայացնել ամփոփ ախտորոշում։ Իսկ ինչ որ կանոններ կան, որոնց անալիզ տալու համար նախատեսված։ Իհարկե կան։ Առաջին հերթին իհարկե մինչ տվյալ օրը, այսինքն մինչ անալիզներ հանձնելը, ցանկալի է, որ գոնե մի քանի օր դուք չօգտագործեք ալկոհոլ եւ կծու թթու սննդատեսակ, որոնք ունեն նպաստող կրկրող ազդեցություն եւ կարող են ազդել իհարկե անալիզների օբյեկտիվության վրա։ Բացի այդ, իհարկե անալիզներ հանձնելու համար պետք է պարզել, թե կոնկրետ ինչ է պետք հետազոտել, եթե այս դեպքում միայն ցանկություն կա պարզելու, թե սեռավարակով վարակված եք թե ոչ, իհարկե այս դեպքում պետք է ներկայանալ անալիզ հանձնելու առավոտյան ժամերին չմիզած կարգավիճակով, առավոտյան ցանկալի է իհարկե լոգանք չընդունել, եւ իհարկե այս դեպքում պետք է հաշվի առնել մի հանգամանք, որ հարաբերություն պետք է չունենալ միջև անալիզներ հանձնելը գոնե 3-ից 5 օրվա ընթացքում, որպեսզի անալիզների տվյալները լինեն հավաստի եւ բժիշկը կարողանա արդեն դրանց հիման վրա ճշգրտորեն կայացնել վերջնական ախտորոշումը։ Որպես կանոն անալիզները հանձնում են իհարկե ախտորոշիչ կենտրոններում, սակայն միմիայն այն դեպքում, երբ որ բժիշկը մանրակրկիտ վերելուցել ամբողջ իրավիճակը եւ նշել այն անալիզները, որոնք պետք են կոնկրետ այցելուին կոնկրետ իրավիճակի համար։
Շատ շնորհակալություն, ես անպայման կհետևեմ ձեր խորհրդին, անպայման այդ անալիզները կկազմակերպեմ, կտամ, ու դրանից հետո կգամ անպայման էլի ձեզ հետ խորհրդակցելու։ Դուք շատ օգնեցիք ինձ։ Շատ բարի, ես ձեզ մաղթում եմ հաջողություն և նաև մի խորհուրդ, ինչքան էլ որ հախուրն ու ակտիվ է ձեր սեռական կյանքը, այնուամենայնիվ եղեք ավելի ուշադիր, սահմանափակվեք մեկ զուգընկեր ունենալով, որովհետև այս տեսակ հախուրն սեռական կյանքը կարող հետագայում ձեզ վնասել։ Եղեք առողջ և երջանիկ։